Հաջորդ հարցը Սիմոն Սարգսյան, Երգեր։ Շնորհակալություն, պարոն Փաշինյան, անդրադառնանք այդ 2019 թվականին ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահների առաջարկին, հա, այնպիսի տպավորություն է, որ միայն այն պատճառով, որ վերնագիրը եղել է Հայաստանի Հանրապետության նախագահին, ոչ թե վարչապետին, ի դեմս ձեզ, դուք մերժել եք բանակցել, գուցե բանակցեիք և դրա արդյունքում չլիներ 20 թվականի պատերազմը և ունենայինք Արցախ։ Գիտեք, մենք երբեք չենք հրաժարվել բանակցել։ Երկրորդը, վերնագրի պատճառով ես այդ հատվածը ընդգծում եմ ցույց տալու համար, թե դա ինչ փաստաթուղթ է և ինչ բովանդակություն ունի։ Ես էլ եմ ասում, այդ փաստաթուղթը ձևավորվել է այն գործընթացում, երբ որ ինձ անհրաժեշտ է եղել, այդ թվում համանախագահների ամփոփ տեղեկատվությունը, թե ինչ բովանդակություն է գեներացված բանակցային գործընթացում։ Շատ կարևոր է արձանագրել, որ այդ փաստաթուղթը ոչ թե ձևավորվել է իմ վարած բանակցությունների արդյունքում, հասկանում եք, այս շատ կարևոր նրբություն է, որովհետև ես այդ ընթացքում դեռևս իմ շփումներում շարունակել եմ գտնվել տեղեկատվության հավաքման փուլում, թե ինչա տեղի ունեցել և ինչա տեղի ունենում բանակցային գործընթացում։ Եվ այդ փաստաթուղթը ներկայացվել է որպես ամփոփ նկարագրություն բանակցային գործընթացում նախորդ շրջանում տեղի ունեցած և գեներացված բովանդակության։ Ինչ վերաբերվում է բանակցություններին, մենք երբեք չենք հրաժարվել բանակցելուց, երբեք չի եղել այդպիսի բան, որ մենք հրաժարվենք բանակցելուց, մենք միշտ բանակցել ենք և բանակցել ենք մեր պատկերացումներին, Հայաստանի Հանրապետությունում գեներացված պատկերացումներին համապատասխան, և պրոբլեմը առաջացել է այն ժամանակ, երբ որ մենք արձանագրել ենք, որ իրական բանակցություններում, դիվանագիտական և միջազգային հարթակներում ձևավորված բովանդակությունը ահռելի խզում ունի այն բովանդակության հետ, որը շատ երկար տարիներ Հայաստանի Հանրապետության պաշտոնյաները հանրությանը ներկայացրել են որպես մի ուղղություն, որով զարգանում է Ղարաբաղի հակամարտության բանակցային գործընթացը։ Դրա մասին է եղել խոսքը։